քննարկվում է ձեր խմբակցության պատգամավոր Անդրանիկ Քոչարյանի ոսկերը ուղղված Արտյոմ Վանյանին եւ նաեւ Արտյոմ Վանյանից Զեզանից որպես Սահնաժողովի նախագահ քաղաքական ներկայացիչ հայտարարություններ Ես տեսեք, ես կարծում եմ, որ ինչ խոսք գեղեցիկ չէ ձևակերպում, բայց ես կարծում եմ, դա ոչ միայն կոնկրետ Անդրանիկ Քոչարյանի դեպքում, մենք տեսնում ենք վերջին ամիսներին Հայաստանում իսկապես այդ բանավեճի կամ քննադատության մեջ, անկախ որ կողմից, անկախ որ անձից, որ անձի նկատմամբ, այսպես մի տեսակ ոչ վայելուչ ձևակերպումներ, որոնք իհարկե անցանկալի են, կարիք չկա դրանց, կարելի է բովանդակային խոսալ, էլի մշտապես։ Դատապարտում եք, այսինքն որ ստակ կոչվեն այ բոլոր կողմերին։ Ես կոչ եմ անում բոլորին, ընդհանրապես բոլորին, հիմա էլ կասեմ, ես կոչ եմ անում բոլորին քննադատության, քաղաքական բանավեճի ընթացքում պահպանել կոռեկտության սահմանները եւ հարգալից վերաբերմունքը միմյանց նկատմամբ։ Ես կրկնում եմ, ինձ թվում է իմ մասնավոր կարծիքով եւ համոզմամբ, որ Արփինե Հովանեսյանի կողմից, չգիտեմ, ինչ որ Դանիել Հովանեսյան կարծեմ հիվանդ անվանել անուղեղ, չէ, արտադատության նախարարին անուղեղ անվանել եւ այլ այսպիսի որակավորումներ, այնուամենայնիվ, կամ որևէ այլ մեկի կողմից այդպիսի ձևակերպումներ, հիմք չեն տալիս մի ուրիշ մարդու կամ նույնիսկ հենց այդ թիրախ հանդիսացող մարդուն նույն բառապաշրով, նույն ոճով հակադարձել, կարծում եմ, որ տգեր է էթիկայի հանձնաժողովի մասին, այ կարծում եմ, որ լավ կլինի, օրինակ Արփինե Հովանեսյանը մի կարճ պարզաբանում տա այն մասին, թե ինչի էթիկայի հանձնաժողով չեն ստեղծվել բազմաթիվ դեպքերում, երբ որ իմ խորին համոզմամբ շատ տգեղ, ոչ կոռեկտ, անձնական վիրավորանքներով լի ձևակերպումներ են եղել իրենց ժամանակ տարբեր պատգամավորների կողմից։ Կարճ պարզաբանում։ Շատ լավ։ Ուրեմն էթիկայի հանձնաժողովի մասին երկրորդ կոմպոնենտը ասեմ իմ կարծիքի։ Ես կարծում եմ, որ էթիկայի հանձնաժողովը հիմա ես սա էլ եմ համարում լուրջ դեպք, բայց ես կարծում եմ, որ էթիկայի հանձնաժողովը այնուամենայնիվ չափազանց լուրջ դեպքերի է վերաբերում, եւ եթե այս գործիքը սկսի չարաշահվել, այն կարող է մի յուրօրինակ մահակ հանդիսանալ պատգամավորներին, եւ դա կարող է կաշկանդել նրանց քաղաքական գործունեությունը եւ իրենց դիրքորոշումը այս կամ այն հարցով հայտնելը, հուսամ հնարավորինս հստակ ձևակերպեցի։